Նախապատրաստվի Լիլիթ Ստեփանյանը։ Շնորհակալություն, հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ 12 փետրվարի 2026 թվական, ժամը 15:22։ Դաշնակցությունը փաստացի հայտարարեց իր կապիտուլյացիայի մասին, հերթական կապիտուլյացիայի մասին։ Ինչ եմ ասում։ Ո՞ւր եք, ժողովուրդ ջան, հարգելի ընկերներ, որ հիմա ռադիոընդունիչներով լսում եք այս ելույթը նույն շենքում, ո՞ւր եք։ Դուք, որ խոսում եք հայրենիքի պաշտպանության, հայրենիքի փրկության, առաջնագծի, առաջնամարտիկության ու մնացածի մասին, ո՞ւր եք։ Ձեր քաղաքական կուսակցության մասին ենք խոսում։ Ամբողջ քննարկումը ձեր կուսակցության մասին է։ Մի հոգի չկա, որ ձեր կուսակցության համար ստեղ նստած է ու լսում է ձեր կուսակցության հասցեին ասվողը։ Մի հոգի չկա, որ ձեր կուսակցությանն ուղղված հարվածը իրա վրա է վերցնում։ Չկա այդպիսի մի հոգի։ Դա նշանակում է, որ տենց կուսակցություն որպես այդպիսին չկա քաղաքական դաշտում։ Ինձ թվաց դաշնակցական էր եկողը, այն էլ պարոն Եղոյանն էր։ Եվ հետևաբար դաշնակցական կապիտուլյացիան շարունակվում է, դա շարունակական պրոցես է։ Ու սա զարմանալի չի։ Ինչի սա զարմանալի չի։ Պարոն Ռուստամյան ասում է, ծանր հրետանին հանել եք Դաշնակցության դեմ։ Այ պարոն Ռուստամյան ջան, Դաշնակցության դեմ արդեն էլ ծանր հրետանու կարիք չկա, մի ռագատկեն ամբողջությամբ հերիք է։ Դուք էլ են հին, բարի, ուժեղ, մեծ կուսակցությունը չեք։ Դուք արդեն մի կուսակցություն եք, որը պարզապես սարսափում է խոսքից։ Ձեր կարգախոսն է մահ կամ ազատություն, բայց այդ ազատության երկրորդ բաղադրիչից, այդ կարգախոսի երկրորդ բաղադրիչից, ազատությունից ու դրա դրսևորումներից ամենակարևորներից մեկից, խոսքից, խոսքի ազատությունից դուք սարսափում եք։ Դուք սարսափում եք այս քննարկումից, դուք սարսափում եք Հակոբ Մովսեսի հարցազրույցից, դուք սարսափում եք ցանկացած մի բանից, որը ձեր բանով չի անցել։ Ձեր չէ, այսինքն ձեր գերադասության, ինչ էին ասում այդ հին կառույցներին սովետական, գլավրիդով չի անցել, հա։ Սարսափում եք այդ ամեն ինչից։ Ու ես կարծում եմ, որ արդեն շատ վաղուց է ժամանակը, որ Դաշնակցության կարգախոսը փոխվի, որովհետև Դաշնակցությունը անցած դարի վերջերից արդեն իսկ էլ ինքը մահ կամ ազատություն կարգախոսի հետ ոչ մի առերեսում չունի ու ոչ մի կապ չունի։ Դաշնակցության կարգախոսը արդեն վաղուց եղել է եւ կա, եւ ես կարծում եմ, որ պիտի հենց այսօր, հենց այս դահլիճում հայտարարվի Դաշնակցության նոր կարգախոսը, եւ ես իմ վրա եմ վերցնում այդ բեռը, քանի որ այստեղ ոչ մի դաշնակցական չկա։ Եւ թույլ տվեք այսօր ի լուր համայն Հայաստանի հայտարարել Դաշնակցության նոր կարգախոսը՝ մահ կամ գուբերնիա։ Մահ կամ գուբերնիա։ Իհարկե, այս, ինչպես եւ յուրաքանչյուր քաղաքական կարգախոս, սա եւս էվոլյուցիայի տեղ ունի։ Մահ կամ գուբերնիա այդ կարգախոսը ինքը ժամանակի ընթացքում, ես կարծում եմ, շատ լուրջ հավակնություն ունի դառնալու եւ մահ եւ գուբերնիա։ Որովհետեւ եւ մահ եւ գուբերնիա եւ էլի մահ։ Սենց ավելի ամբողջական է ինձ թվում է, որովհետեւ այս Դաշնակցությունը ազատության հետ ոչ մի կապ չունի։ Պարոն Կոնջյանը հարց էր տալի, ասում էր, «Էդ ինչից եք այտենց փորձում ազատվեք»։ Ազատությունից, պարոն Կոնջյան։ Ազատությունից։ Իրանք փորձում են ազատվել ազատությունից, որովհետև Դաշնակցությունը արդեն տասնամյակներ է, ինչ իրան չի պատկերացնում որպես ազատ պետության, ազատ կուսակցություն։ Դաշնակցությունը արդեն վաղուց չի պատկերացնում, որ ինքը կարա ինչ-որ մի հատ քաղաքական օրակարգ մշակի, որ ինքը կարա քաղաքական միտք գեներացնի։ Չի պատկերացնում, որ առհասարակ կարա լինի քաղաքական կուսակցություն, որտեղ FSB-ի ագենտներ չկան։ Հասկանում եք, որտեղ մարդիկ կոչումներ չունեն բանի տակից, կոստյումների տակից կամ կանայք իրանց զգեստների տակից, սենց ուսներին բան արած, դաջած, կամ փիլոնների տակից, այո, չունեն այդ կոչումները։ Չի հասկանում, որ կա քաղաքացիական կյանք, որտեղ մարդիկ ազատ են, քաղաքացի են, քաղաքական են, քաղաքականությամբ են զբաղվում։ Դժվար է դա պատկերացնում։ Ու հենց այդ ասում եմ, մեր գաղափարախոսությունը, մեր պայքարը, մեր 130 տարվա կուսակցությունը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Գիտեք ինչի է եկել հանգել ձեր 130 տարվա կուսակցությունը ու ձեր 130 տարվա գաղափարախոսությունը։ Երեկ քննչական հաղորդագրությունը տարածեց։ Վաղարշապատի ընտրություններում Ո՞նց էին ձեն հավաքում։ Չէին գնում, ասում, մենք 130 տարվա կուսակցությունն ենք, մենք մահ կամ ազատության գաղափարախոսության կողմնակիցներն ենք։ Իրանց կուսակցության համար ձեները հավաքել են հետևյալ կերպ ըստ այդ գաղտնալսումների։ Կեթաս քֆուր կդնես վրեն, որ գնա իրանց ընտրի, այդ իրանց ինչ որ հիբրիդային մի հատ ինչ որ ձևավորում էին գոյաց։ Քֆուր կդնես վրեն։ Բայց ես հասկանում եք, դաժե այդ քֆուր դնելով դուք տարվել եք այդ ընտրությունները, այդ նշանակում է, որ ձեզ ընտրել այդ քֆուրից է վատ է այդ մարդկանց համար ախր։ Այսինքն ցանկացած, ես ենթադրում եմ, որ այդ քֆուրը շատ մարդու վրա է դրվել որպես այդպիսին, բայց բոլոր մարդկանց այդ մեծամասնությունը հասկացել է, որ ախպեր ջան, ցանկացած քֆուր շատ ավելի թույլ բան է, քան ձեզ ընտրելը։ Ասում եմ մահ կամ ազատություն։ Լավ է, բան, տենց քֆուր կամ ազատություն, տենց ինչ որ քվազի բաներ է պետք մտածել ձեր համար։ Քոչարյան կամ ազատություն, այո։ Բայց Ռոբերտ Քոչյան, պարոն Անդրանիկ Քոչյան, միանշանակ Ռոբերտ Քոչյանի մասն է։ Բայց կամ այս ամեն ինչի լուսավոր կետին։ Մեր քաղաքացիները, ես վստահ եմ, որ հասկանում են, որ Դաշնակցության կապիտուլյացիան դա միայն Դաշնակցության կապիտուլյացիան չի, որովհետև Դաշնակցությունը իրականում էս եւ մահ եւ գուբերնիա կարգախոսի, թեև գաղափարական առաջամարտիկն է, բայց տենց ամենամեծ ուժը չի։ Ինքը սենց բանն է, գուցե եւ այդ նիզակի սրածայրն է, բայց բանը չի, ինքը հիմնական ուժը չի, հիմնական հենքը իրա վրա չի պահում։ Մահ կամ գուբերնիա, կամ եւ մահ եւ գուբերնիա, այս կարգախոսի թիմերը առհասարակ կապիտուլացվել են, որտեվ նրանք նույնիսկ Հայաստանի համար ամենաողբերգական պատերազմից ու ողբերգական պարտությունից ու առհասարակ այդ ողբերգությունից հետո տեսել են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ մահ եւ գուբերնիա կարգախոսին հակադարձել են շատ պարզ եւ շատ հստակ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ասել են, ասում են եւ նրանց այս թեզին պատասխանելու են մի բառակապակցությամբ. կյանք եւ ազատություն, կյանք եւ ազատություն, կյանք եւ ազատություն, որովհետեւ դա է այն, ինչի համար որ մենք ապրում ենք, դա է այն, ինչի համար որ կա մեր պետությունը։ Կյանք եւ ազատություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լիլիթ Ստեփանյան, նախապատրաստվի Էդուարդ Աղաջանյանը։